Ծաղկազարդի տոնին մանուկների օրհնության օրը մայրաթոր սուրբեջ միացնում տոնական պատարագին սարքավագած դասի կողքին սպասավորում էին նաև շողակաթ հեռուստաընկերության մանուկ դպիրներ ֆիլմաշարի հերոսները՝ Կարնիի, Ապարանի, Արտաշատի, Էջմիածնի, Բյուրականի, Դաշտավանի և Նորագավիթի մանուկ դպիրները։ 8-13 տարեկան այս տղաներից յուրաքանչյուրն իր պատմությունն ունի, թե ինչպես մի օր եկավ եկեղեցի, հանդիպեց իր քահանային և մեկ ընդմիշտ սիրեց այս պատերի ներսում կատարվող խորախորուրդ արարողությունները։ Մեր եկեղեցին մշտապես խրախուսում է այն երեխաներին, ովքեր ցանկանում են շապիկ հագնել, սպասավորել ժամերգություններին և պատարագին։ Դպրոցահասակ աղջիկները երգում են երգչախմբերում, իսկ տղաները հանդերձավորվելով սպասավորում են խորանի վրա։ Սուրբ պատարագը նրանք վաղուց անթերի են երգում։ Ծաղկազարդի օրը Սուրբ Գայան Էվանքում հնչող մանկական ձայները առավել մեծ շոգ ու խորհուրդ հաղորդեցին տոնին։ Սուրբ պատարագի ավարտին մանուկ դպիրներին և հայոց տարբեր թեմերի եկեղեցիների երգչախմբերում երգող աղջիկներին հյուրընկալեց Վեհապար Հայրապետը։ Նորին սրբությունն իր հայրապետական օրհնությունը բաշխեց նրանց, հորդորեց առավել նվիրված և ջանասեր լինել ուսման և ծառայության մեջ։ Ամենայն հայոց կաթողիկոսի հետ հանդիպումը շատ սպասված էր երեխաների համար։ Նրանք Վեհապար տիրոջը հանձնեցին իրենց ձեռքով պատրաստած փոքրիկ նվերներ։ Ընդունելության ավարտին ամենայն հայոց կաթողիկոսը տոնի արթիվ նվերներ բաժանեց փոքրիկներին։ Լիաննա Չիչակյան, Գևոր Կավակյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։